Ինչես պատրաստում։ Շուշուտա։ Ինչեր։ Սրտիկ թե աստղիկ։ Աստղիկ։ Ահա։ Սրտիկ։ Սրտիկ արել ես արդեն։ Մի հատ աստղիկ անես, մի հատ սրտիկ։ Այ սեղմի։ Ամուր, ամուր, ավելի ուժեղ։ Ահա, հանի ձերքը։ Դու հանի, այո։ Կողքից բաց արա։ Ամուր, ամուր, հանի ձերքը։ Չկայ սիրուն եղավ, ապրես, բաստրի կուրը։ Այդ կամաց, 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 նայմ։ Դնենք պուրը էպի։ Նո։ Բա ինչ։ Ռիշվապի։ Նո, մի սեղմի, դա էպենք ուրիշով կխաղաս։ Նո։